հարազես պարոն Մելիքյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Մելիքյան, ընդհանրապես բանակցային գործընթացը միշտ մեր ուշադրության կենտրոնում է, բայց այն քննարկման թեմա է դառնում հատկապես այն շրջանում, երբ երկու երկրների պաշտոնական ներկայացուցիչները պետք է հանդիպեն իրար հետ կամ արդեն հանդիպում են ունենում եւ վերջացնում են։ Վերջինը արտգործնախարարների հանդիպումն էր, որը ելի բուրըն քննարկումների եւ քննադատությունների արժանացավ։ Մարդիկ կային, որ ասացին արդեն հայկական կողմը հետ է վերադարձել նախկին իշխանությունների բանակցությունները վարելու բանաձևին։ Մարդիկ էլ կային, որ ասացին ուղղակի սովորական անարդյունավետ բանակցություն էր, հանդիպում էր։ Դուք ինչպես կբնորոշեք այս հանդիպումը։ Դե ինչ խոսք, բոլոր դեպքերում երևում է, որ այն դրույթները, այն փաստարկները, որ կողմերը վերցին իրենց գրավոր կամ բանավոր հայտարարությունները, մեծ հաշվով պատտվում էին Մադրիդյան սկզբունքների առանցքի շուրջ։ Այո։ Մադրիդյան սկզբունքներն էլ, ինչպես հայտնի է, Հայաստան բերվեցին եւ Ադրբեջանին փոխանցվեցին եւ մտան շրջանառության մեջ 2007 թվականի դեկտեմբերի կեսերին։ Այսինքն առնվազն պարոն Քոչարյանի պաշտոնավարման վերջին շրջանում, Սերժ Սարգսյանի ողջ պաշտոնավարման ընթացքում եւ արդեն իշխանապողությունից հետո այդ սկզբունքները մնում էին որպես բանակցային օրակարգ կողմերի եւ միջնորդների համար։ Ադրբեջանը շարունակում էր պնդել, որ հենց այդ Մադրիդյան սկզբունքների հիման վրա պետք է լինի կարգավորումը։ Պաշտոնական Երևանը հանդինեց վարչապետ Փաշինյանի, որոշ նոր տարեր առաջարկեց, որոնք առայժմ այդ առաջարկի կարգավիճակով էլ դեռևս մնում են, բայց այն ամենայնիվ շատ որոշակի քաղաքական մտնոլորտի փոփոխություն բերեցին նաև։ Եվ ամբողջ խնդիրն այսօր այն է, որ պաշտոնական Երևանը այդ նոր գաղափարները վերելով ասպարեզ, այն ու ամենայնիվ որևէ գործնական քայլ չկատարեց, որպեսզի այդ առաջարկները դառնան իրականություն, որտեղ մեծ հաշվով լավ բան է առաջարկը։ Նախոսքն այն մասին է, որ Արցախը պետք է գա բանակցային սեղանի մոտ, այն գաղափարը, որ չի կարող խոսք գնալ այն մասին, թե Արցախում նախկինում բնակվող ադրբեջանցիները պետք է հանդես գան որպես համայնք եւ որպես համայնք պետք է հանդես գան որպես առանձին բանակցող կողմ, դա պատճառաբանվեց վարչապետ Փաշինյանի կողմից, որ պետք է բանակցային կողմ գա բանակցություններ, ասում էին ուղղակի Ալիևի պատվիրակության հետ։ Ես նկարագրում եմ ընդհանուր իրավիճակը եւ փաստարկների դրամաբանությունը։ Վարչապետ Փաշինյանը բացատրեց, որ ի վերջո այդ բոլոր ադրբեջանցիները ադրբեջանի քաղաքացի են եւ նրանց իրավունք ունի ներկայացնելու բացառապես նախագահ Ալիևը, ինչը եւ նա հրաշալի կարող է անել ցանկացած հանդիպման ընթացքում։ Այսինքն այս երկու կարևորագույն խնդիրներն էին, որ վարչապետ Փաշինյանի կողմից բերվեցին ասպարեզ, բայց չունեցան իրենց շարունակությունը։ Երրորդը այն էր, որ վարչապետ Փաշինյանը առաջարկեց կարգավորումը դիտարկել որպես մի գործընթաց, որի վերջնարդյունքը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Ադրբեջանի եւ Արցախի ժողովրդների համար։ Սա ինձ համար փոքրինչ վիճելի թեզ է այն տեսանկյունից, որ այնուամենայնիվ բանակցային ներկա օրակարգի շրջանակներում Ադրբեջանը դա հեշտությամբ կարող է ժխտել, որտեղ այսօրվա օրակարգը դիտարկում է Հայաստանը որպես ագրեսոր պետություն, որ զախտել է Ադրբեջանի տարածքը։ Ադրբեջանն էլ ասում է, եթե խաղաղություն եք ուզում, եղբայր, դուրս եկեք իմ տարածքից, ձորքը դուրս բերեք, եւ այդ դեպքում խաղաղությունը հաստատ կհաստատվի, իսկ իր տարածքը նա դիտարկում է այսօրվա Արցախի ողջ տարածքը, ոչ թե Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը կամ հետո ձևավորված Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը, այլ այսօրվա Արցախի հանրապետության ողջ տարածքը։ Պարոն Մելիքյան, այ Նիկոլ Փաշինյանը շատ անգամներ է այդ մասին ասել, որ բանակցային գործընթացը պետք է լինի այնպես, որ բոլոր կողմերի համար շահավետ լինի,
Արցախի, Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար։ Այս հայտարարությունը անընդհատ ում համար է արվում, ներքին լսարանի համար, Ադրբեջանի համար, թե միջազգային համար։ Դա կարծում եմ, որ բոլորի համար, եւ այդ հայտարարությունը մեծ հաշվով տեղավորվում է իր այն պնդման շրջանակներում, ըստ որի Արցախը պետք է դառնա բանակցությունների կողմ, բայց ըստ էության անմիջական կողմ չի հանդիսանում, իսկ Ադրբեջանը իր ողջ քաղաքականությունը կառուցում է հենց այն բանի վրա, որ բանակցությունները ունեն երկկողմ ձևաչափ, իսկ քանի որ երկկողմ ձևաչափը հետևաբար Հայաստանը ագրեսոր պետություն է, եւ այստեղից էլ բխում է մնացած։ Այսինքն, երբ որ ասում ես, որ Արցախը պետք է դառնա բանակցային կողմ, պետք է նաեւ գործունեության քայլերի ծրագիր ունենաս, թե ինչպես ես Արցախը դարձնում բանակցային լիրավկող, ընդ որում դա միայն Հայաստանի անելիքը չէ, պաշտոնական Ստեփանակերտը եւս պետք է իր սուբյեկտայնությունը հնարավորինս ավելի ծանրակշիռ դարձնի, եւ դրա համար հնարավորությունները կան, կան որոշակի արդեն մշակումներ, որոնք ճիշտ է պետական կառավարման այդ համակարգից դուրս են արվել փորձագիտական մակարդակում, բայց դրանք կան, եւ ցանկացած բայ կարող են գործի դրվել, այլ հարցը որ դրանք առայժմ Արցախի կամ Հայաստանի քաղաքական ղեկավարության կողմից պահանջված չեն, առայժմ մնում են նույն այս կոպիտ ասեմ, այս ճղված վիճակում, որտեղ ոչ այն մարդիա սկզբունքներն են դիտարկում որպես հիմք, ոչ այն փորձում են գործնականում այդ մարդիա սկզբունքները վերափոխել ինչ-որ նոր բանակցային բանաձևի, որը միգուցե հաճելի չլինի հակառակորդի համար, բայց եթե խելամիտ հետևական գործողություններ կատարվեն, ապա նա կարող այս նոր մոտեցումը դիտարկել որպես չարյած փոքրագույն եւ ընդունել կամա թե ակամա որպես դեպի երկը տանող, իրավիճակից դուրս գալու հնարավորություն տվող տարբերակ։ Պարոն Մելիքյան, Արցախի ադրբեջանական համայնքի մասին մենք գիտենք, խոսում ենք, բայց մենք չգիտենք դրա մասին ոչ մի բան, որտեղ այդպեսի գործություն չունի դրության մեջ։ Մենք խոսում են այդ մասին, բայց միայն վերջին շրջանում ակտիվ սկսեց քննարկվել այդ համայնքը, նաև իշխանության տարբեր ներկայացուցիչներ անդրադարձան, նույնիսկ ասելով, որ այո, կարող է գալ բանակցությունների թեկուզ ալիերի պատկերացում։ Ես կարծում եմ, որ ադրբեջանցիները, ադրբեջանական կողմը համայնքի մասին խոսակցությունները սկսեցին այն բանից հետո, երբ վարչապետ Փաշինյանը դրեց Արցախը բանակցային սեղանի մոտ բերելու վերաբերյալ միանգամայն տրամաբանական և հիմնավոր պահանջ։ Այո, ուրեմն տեսեք, Ադրբեջանը համայնական կառավարման որևէ ձև իր տարածքում այսօր չունի և չի ունեցել երբևէ։ Անգամ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը համայնական կառավարման տարբերակ չէ, դա ինքնավարություններ լիիրավ, որը չէր դիտարկվում որպես մի քանի տարբեր կրոնական կամ ազգային կամ սեռական համայնքների կառավարման օբյեկտ ընդհանուր։ Նման բան չի եղել։ Եթե խոսում ենք Ադրբեջանի մասին, ապա այնտեղ օրենս դրորեն էլ նման բան ամրագրված չէ։ Առհասարակ պետք է նաև նշեմ, որ անգամ այսօրվա օրենս դրությամբ Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղ այսպիսի հասկացություն գոյություն չունի։ Բայց այս ամենը մեր բանակցողները տարիներ շարունակ անտեսել են, անտեսել են նաև, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզն անգամ ժամանակին կազմալուծվել է ադրբեջանական իշխանությունների կողմից, վերացվել է, եւ երբ այսօր միջնորդները կամ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղ այս եզրույթն են օգտագործում, հասկանալի չէ, թե նրանք ինչ նկատի ունեն։ Որովհետև Լեռնային Ղարաբաղ որպես այդպիսի, որովհետև քարտեզի վրա Ադրբեջանի կամ անգամ Հայաստանի Հանրապետության նշված չէ։ Առավել ևս այս պայմաններում Արցախի Հանրապետությունը պարտադիր պետք է հանդես գա որպես ինքնուրույն լիիրավ բանակցությունների կողմ, բայց դրա համար թե Հայաստանը, Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, թե Արցախի Հանրապետության ղեկավարությունը պետք է համապատասխան քայլերի հաջորդականությունը տեսնեն եւ գործը հանգեցնեն նրան, որ 6 ամիս հետո կամ 1 տարի հետո Արցախը դառնա բանակցությունների անմիջական մասնակից։ Այդ քայլերի շղթան, որի մասին դուք ասում եք, որոնք են, որոնք պետք է լինեն։ Այս քայլերի մասին հրապարակավ խոսելու
անհրաժեշտությունը եւ իմաստը չեն տեսնում, դա վնասակար է։ Եթե կուզեն Արցախի կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս հարցի շուրջ քննարկումներ ծավալեն, ես պատրաստ եմ նրանց այդ խորհրդատվությունները դրամադրել։ Երբեք, երբեք միշտ խուսափել են առարկայական խոսակցություններից, բայց կարելի է ժամանակը ինքը ես ամեն ինչ բաց եմ ասում։ Այ հիմա էլ եթերին բաց ասում եմ այդ մասին։ Այդ հնարավորություններ կան։ Այսինքն եթե չեն ուզում այս հնարավորություններից օգտվել, ուրեմն կամ չեն կարողանում կամ նման ցանկություն չունեն, ես դրա պատճառները հիմա բացատրելի չեմ համարում, ուղղակի մի օր կբացատրեմ, թե ինչու է այդպես։ Պարոն Մելիքյան, եթե ընդհանուր բանակցային գործընթացը հաշվի առնենք, ոչ միայն վերջին արտգործնախարարների հանդիպումը, այսօր Ադրբեջանը եւ Հայաստանը բանակցային գործընթացում ընդհանուր օրակարգ ունեն, թե ամեն մեկը փորձում է առաջ տանել իր օրակարգը, ամեն մեկը փորձում է ինչ որ մի ընկալելի, ընդունելի փաստարկների այսպիսի համույց ձևակերպել, որը ամեն մեկի համար միևնույնն է, շարունակում է պատտվել մադրիդյան սկզբունքների շուրջ, բայց ադրբեջանական կողմը մեկ առավելություն ունի։ Ադրբեջանական կողմը կարողացել է համադրել տարածքի անվտանգության եւ տարքավիճակի խնդիրները։ Նա ասում է, որ այդ տարածքը մերն է եւ վերջ, եւ որևէ մեկը, այդ թվում նաեւ Հայաստանը, Արցախը չի ճանաչել որպես անկախ պետություն։ Ավելին, Հայաստանը ագրեսոր պետություն է, պետք է դուրս բերի իր զորքերը, իսկ Ադրբեջանը կապահովի տեղի հայ բնակության եւ ադրբեջանցի վերադարձած բնակության անվտանգությունը։ Իսկ ինչ վերաբերում է կարգավիճակին, ապա կարգավիճակ ասածը կապվում է տեղի բնակության ժողովրդի ինքնորոշման իրավունքի հետ։ Ադրբեջանն էլ ասում է, ես ապահովում եմ այդ ինքնորոշման իրավունքը Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականության շրջանակներում։ Այսինքն տեղի բնակցությունը իրավունք ունենա որոշելու, գուզի Ադրբեջանի կազմում ունենալ ինքնավարություն, թե չի ուզի։ Այսքան բան, Հայաստանը տարածքի խնդիրը եւ կարգավիճակի խնդիրը առ այսօր չի կարողացել համադրել մեկ համակարգի մեջ գաղափար իրավական, եւ սա հայկական կողմերի իսկապես թույլ Աքիլեսյան վարչապետի, այո, ասել եմ, որ այդ հնարավորությունը կա, դրանից անհրաժեշտ է օգտվել, այդ հնարավորությունը կարելի է կյանքի կոչել բավական կարճ ժամանակում, բայց այդ ուղղությամբ իսկապես պետք է շահագրգիռ նախաձեռնություն ցուցաբերվի։ Այսինքն այսօր հայ իշխանությունը շահագրգիռ չէ։ Շահագրգիռը դա գուցե ինքը իր տեսլական ունի, ես չեմ կարող որևէ մեկի որևէ բան պարտադրել, ես ասում կա այս տարբերակը, նրանք ազատ են օգտվելու կամ չօգտվելու, բայց չօգտվելու եւ տապալվելու դեպքում նրանք դրանով պատասխան են տալու։ Պարոն Մելիքյան, նախկին իշխանությունները արդեն անընդհատ ասում են, որ բանակցային գործընթացում շատ բան կորցվեց եւ նոր կետից Նիկոլ Փաշինյանը փորձեց հանդես գալ, բոլոր այն պայմանավորվածությունները, մասնավորապես Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի այլևս չկան, բայց եթե դրա շարունակությունը լիներ, ամեն ինչ այլ կլիներ։ Այդ պայմանավորվածություններից հետո մենք ինչ ունեցանք եւ ինչ կլիներ, եթե շարունակենք։ Ամոչ հարցն այն է, որ նախկին իշխանությունները եւս տարածքի եւ կարգավիճակի համադրելու խնդիրը ունեցել են եւ նաեւ իրենք էլ հենց այդ բանը ստեղծել են ինչ-որ առումով։ Այն ինչի մասին որ դուք ասացիք, անվտանգության միջոցների եւ մշտադիտարկման հնարավորությունների ընդլայնման մասին, որ խոսք է եղել Սանկտ Պետերբուրգում կամ Վիեննայում, այդ բոլոր միջոցները ուղղված են մեկ բանի համար, ուղղված է մեկ բանը, մեկ նպատակի, որ բանակցային գործընթացը չխաթարվի սահմանային միջադեպերի միջոցով։ Այսինքն մեծ հաշվով եւ ադրբեջանական կողմը այդ մասին անդադար խոսում է, սա ստատուս քվոն երկարաձգելու հնարավորություն է։ Այսօրվա ստատուս քվոն այն բանակցային դրույթներով, որոնց որ հանդես է գալիս պաշտոնական Երևանը, մեզ համար բացասական է։ Այս ստատուս քվոն միևնույնն է խախտվելու է, բայց խախտվելու պահին մեր բանակցային եւ քաղաքական իրավական ու դիվանագիտական դիրքը շատ խոցելի է լինել։
Այսինքն մեզ անհրաժեշտ է, անգամ եթե ստատուս քվոն պահվում է, անգամ ստատուս քվոյի պայմաններում այնպես փոխել բանակցային մթնոլորտն ու իրավիճակը, որպեսզի ստատուս քվոյի անխուսափելի խախտման պահին մեր բանակցային քաղաքական դիրքերը անխոցելի լինեն եւ հակառակորդի հանդեպ այդ առումով առավելություն ունեն։ Որովհետեւ այս պահին եթե խախտվի մենք տարածքն ու կարգավիճակը ոչ մի կերպ իրար չենք կպցրել դեռ։ Դա պետք է կպած լինի, որպեսզի երբ որ տեղի ունեն այդ շարժը, մենք այդ առումով խոցելի չլինենք։ Հասկանալի է, որ հարցի լուծումը կարող է նաև երաշխավորված լինել համապատասխան զինուժի առկայությամբ կամ կիրառմամբ, բայց առանց քաղաքական ու դիվանագիտական հիմնավորումների այդ զինուժի առկայությունը միևնույն է մեզ ցանկալի վերջնարդյունքի, այսինքն խնդրի քաղաքական եւ իրավական լուծման չի հանգեցնելու։ Պարոն Մելիքյան, այսինքն այսօրվա իշխանությունների կողմից կարելի այսպես ասել, որ բաց թողում էր այդ պայմանավորվածություններին շարունակություն չտալը։ Ես չեմ կարող նման բան ասել։ Էլ եմ ասում, նրանք շեշտը դրեցին այլ խնդիրների վրա։ Ես այդ խնդիրները կարևորում եմ։ Ես գիտեմ, որ այսօրվա ստատուս քվոն մեզ համար բացասական է, այն ապանդումները, որոնք անում են նախկին իշխանությունները այդ պայմանավորվածությունների կարևորության վերաբերյալ, ես ասում եմ, որ այդ պայմանավորվածությունները վերաբերում են բացառապես ստատուս քվոյի պահպանմանը, որը մեզ համար բացասական է, եւ մեզ համար խնդրի լուծում չի պարունակում։ Եվ մենք պետք է կարևորը առաջնային դարձնենք, երկրորդականին հետևենք այնքանով, որքանով այդ երկրորդականը կոժանդակի առաջնայինի իրականացմանը։ Մի քանի օր առաջ Արցախի եւ Հայաստանի անվտանգության խորհրդների նիստներ, որի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ բանակցային գործընթացում Արցախի ներգրավվածությունը ավելացել է, ընդդիմությունը սրան ընդդիմացավ եւ ասաց, որ տեղի է ունեցել հակառակը։ Դուք ինչպես կմեկ դա բանդեքսը։ Ես չեմ կարող ասել, որ գործնականում այդ մասնակցությունը ավելացել է։ Գուցե ավելացել է այն առումով, որ պաշտոնական Երևանն ու Ստեփանակերտը ավելի շատ են խորհրդակցում այս խնդրի շուրջ, եւ մի գուցե այս առումով վարչապետ Փաշինյանի դեռևս ավելի քան 1.5 տարի առաջ ասվածը, որ Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղանի մոտ, սկսվում է Երևանում այդ սեղանից։ Սա լավ է, թե բավարար չէ, ես որքան հասկացա, Արցախի նախագահ պարոն Սահակյանը ասաց, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ղեկավարների իշխանությունների մոտեցումները ըստ էության նույնական են, որ նրանք միմյանց սատարում են եւ շարունակելու են սատարել, որ վերադարձ անցյալի այցելին չի լինելու ոչ կարգավիճակի առումով Արցախի, ոչ տարածքի առումով, սրանք դրական արձանագրումներ են, բայց լավ կլինի, որ այդ արձանագրումների տակ կոնկրետ ծրագիր լինի, որի միջոցով մենք կարողանանք իսկապես դրանք իրականություն դարձնել։ Իսկ մենք Արցախի հետ ունենք ընդհանուր ծրագիր այս հարցում։ Այս պահին ես չեմ կարող այդ մասին կոմպետենտ կերպով որևէ բան ասել։ Դատելով հրապարակային ելույթներից, կա ընդհանուր ընկալում, որ իսկապես միակողմանի զիջումներ չպետք է տեղի ունենա, բայց դրանց այն կողմ որևէ կոնկրետ բան չի երևում, եւ դրա համար որպես հիմք ես դիտարկում եմ Բրատիսլավայում Հայաստանի արտգործնախարարի ելույթը, որը իհարկե բավական հետարքի շեշտադրումներ էր լեր պարունակում, բայց այն ու ամենայնիվ մադրիդյան սկզբունքների շրջանակից այն այդպես էլ դուրս չեկավ, և այդպես էլ տարածքի խնդիրը Հայաստանի համար չդարձավ նույնպիսի առաջնահերթություն, ինչպիսին էր հարճակված մեր կառավարության ծրագրում Արցախի անվտանգության եւ կարգավիճակի առաջնային նույցունները։ Այսինքն այս երկուսը Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար առաջնահերթություն են, տարածքային ամբողջականությունը Արցախի փաստորեն դրանց շարքում չէ։ Ինչո՞ւ, պարոն Մելիքյան, ինչու՞ է այդ։ Որովհետեւ ես կարծում եմ չեն կարողանում
գտնել այն բանաձևը, որով կկարողանան մեկը մյուսի հետ կապել եւ դա։ Միայն դա է պատճառը։ Գուցե ոչ, գուցե կա արտաքին ճնշում, դա բացառել չի կարելի, բայց անգամ այս պարագայում հնարավոր է ելքերը գտնել, որովհետեւ ես գտնում եմ տան տարբերակներ, որոնք առանց արտաքին խոշոր դերակատարների շահերը վտանգելու կբարելավեն մեր բանակցային դիրքերը, որում էապես։ Երբ ասում եք արտաքին ճնշում, որտեղից նկատի ունեք, որտեղից ընդ։ Այդ արտաքին ճնշումը եւ Եվրոպայից կգա, եւ Մոսկվայից կգա, եւ Վաշինգտոնից կգա։ Ես կարծում եմ, որ շահագրգեռ է նաեւ Իրանը, Թուրքիան, Չինաստանը, այսինքն պարտադիր չէ, որ այդ ճնշումը ուղղակի լինի, դա կարող է անուղղակի ձևեր ստանա։ Այնպես որ այստեղ կարող են այդ դժվարությունները լինել, բայց դրանք ևս հաղթահարելի են։ Մնում է այդ ուղղությամբ հետևականորեն աշխատել։ Ես ուղղակի այդ աշխատանքը դեռևս չեմ տեսնում, դրա արդյունքները նկատելի չեն։ Պան Մելիքյան, բայց երբ մենք իշխանության ներկայացուցիչներին հարցնում ենք բանակցային գործընթացի մասին, իրենք նկատելի արդյունքներ տեսնում են եւ ասում են, որ ի վերջո սահմանին կրակոցների քանակը նվազել է։ Հիմա սա երաշխիք է, որ մենք լավ հույսեր ունենանք։ Իսկապես նվազել են կրակոցները եւ դա իսկապես լավ է, բայց դա բանակցային գործընթացի մեր դրույթների հետ կապ չունի։ Դա Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի միջև ձեռք բերված անձնական պայմանավորվածությունն է։ Ադրբեջանը միշտ Հայաստանի դեմ ունեցած իշխանապահությունից հետո ասում էր, որ դրական ակնկալիքներ ունի Հայաստանի Հանրապետության նոր իշխանություններից, դրական ակնկալիք ասելով նկատի ուներ այն, որ պարոն Փաշինյանի կառավարությունը այսպես թե այնպես գնալու է տարածքների հանձնման, այսինքն այստեղ ակնարկել չկար ուրիշ, սա էր։ Հիմա դեռ չի գնացել, ես կարծում եմ, որ չի գնալու, եթե նման նպատակ չկա միակողմ անձիչումների, բայց դա նաև նշանակում է, որ Ադրբեջանի կողմից կարող են նոր գործողություններ, ռազմական գործողություններ նախաձեռնվել, սահմանափակ իհարկե, որտեղ լայնածավալ պատերազմի Ադրբեջանը չի գնա։ Ինչո՞ւ։ Համենայն դեպս առայժմ նախքան այնտեղ տեղի ունենալիք խորհրդարանական ընտրությունները, նրանք իրավիճակը սրելու հետ կապված մեծ ռիսկեր ունեն։ Եվ դժվար թե դրան գնան։ Իսկ մեծ պատերազմը շատ մեծ կորուստներ է նշանակում, որ Ադրբեջանի տնտեսությունը ամեն դեպքում այնպիսի հարվածներ կստանա, որոնցից անգամ հաղթելու դեպքում չի ապակինվի, իսկ պարտությունը դե մահացու կլինի Ալիևի համար, իսկ դրանք ամեն դեպքում հավասարակշիռ մոտեցում են ցուցաբերում, այո, նրանք փորձում են համադրել քաղաքական, քարոշչական եւ ռազմական միջոցները իրենց նպատակներին հասնելու համար։ Պարոն Մելիքյան, միջազգային համայնության կարծիքի մասին խոսենք։ Այսօր այն փոխվել է, թե նույնն է։ Ես չեմ տեսնում։ Եվ ինչ առաջընթաց կա։ Փոփոխություն չեմ տեսնում, ավելին ես տեսա վերջերս միջազգային ճգնաժամային խմբի տարածած նոր զեկույցը, որը հիմնված է հին ստերի վրա, հին աշխարհարությունների վրա, քաղաքական նրանք ինֆորմացիայի հետ խաղեր են խաղում։ Բայց նաև այդ առաջին իրենց զեկույցի շնորհիվ է, առաջին եւ երկրորդ, որ հետագայում ձևակերպեցին, ես այդպես եմ կարծում, մադրիդյան սկզբունքները, որոնք դիտարկում են Հայաստանը որպես ագրեսոր պետություն, եւ քանի որ նորից նրանք այստեղ հայտնվել են եւ արդեն նոր զեկույցը կա, հավանաբար մի նոր ստորություն գուցե նախապատրաստվում է, այս անգամ արդեն էլի միջազգային հանրության կողմից։ Բանակցային գործ մեղքը իհարկե մերն է, այո, մենք ենք թույլ տալիս, որ մեր նկատմամբ նման վերաբերմունք դրսևորվի, բայց ամեն դեպքում սա որոշակի մոտեցում է միջազգային, ասենք վերլուծական չակերտավոր կառույցների կողմից, որոնք շատ կոնկրետ քաղաքական շրջանակներ են ներկայացնում։ Մենք շատ ենք կարևորություն տալիս այդ միջազգային կարծիքասվածին, թե իսկապես այն իր ազդեցությունը այնուամենայնիվ ունի բանակցային գործընթացում։ Իհարկե ունի։ Իհարկե ունի, եւ չի կարող չունենալ։ Բայց նաեւ մեր պահվածքից է կախված այն, թե այդ կարծիքը
Որքանով կլինի մեր շահերին դեմ։ Մեր դեսպանատները վատ են աշխատում այս առումով, պան Մելիքյան։ Դա դեսպանատների խնդիրը չէ, դեսպանատները պետք է, գիտեք ինչ, տեսեք, դիվանագետները, արտերկրում գտնվող մեր ներկայացուցիչները, հանդիսանում են կոնկրետ պետական քաղաքականության փոխանցողները։ Ինչպիսի քաղաքականություն, որ մշակվում է այստեղ, այնպիսին էլ ներկայացվում է դրսում։ Այսինքն, եթե այս քաղաքականությունը բացեր ունի, իսկ ես արդեն նշեցի, թե որն է ամենակարևոր բացը, սա նշանակում է, որ մեր դիվանագետները բաց թիկունքով են մտնում ասպարես և խոցել են այդ առումով։ Մենք կարող ենք խոսել հումանիտար խնդիրների, չգիտեմ, այլ եւ այլ համամարտկային հարցերի, բայց սա կոնկրետ իրավական կողմեր ունեցող հարց է, եւ երբ որ հարցը գալիս հասնում է սրան, մերոնք սկսում են կաղալ, որովհետեւ Երևանում այս հարցը մինչև վերջ չեն կարողացել լուծել եւ անհրաժեշտ մշակումները արված չեն պաշտոնապես, եւ պաշտոնական ներկայացումը հարցի այդ առումով լիարժեք լինել չի կարող։ Պարոն Մելիքյան, փոխայցերի մասին խոսենք, սրան մեծ կարևորություն են տալիս իշխանությունները, դուք ինչպես կգնահատեք դրանք։ Ես ամեն դեպքում դրական եմ գնահատում կոնկրետ այս վերջին շրջանի փոխայցերը, ասեմ ինչու։ Մինչ այժմ այդ փոխայցելությունների կազմակերպիչները տարատեսակ միջազգային կազմակերպություններ էին, ովքեր որ հենց պատրաստում էին այս կարգի զեկույցներ, միջամտում էին բանակցային գործընթացին անուղղակիորեն կամ իրենց կառավարություններին էին խորհրդատվություն տրամադրում այստեղից քաղելով իրենց համար անհրաժեշտ ինֆորմացիան, այն մշակելով իրենց ուզած ձևով և մատուցելով։ Այժմ հաստորեն կարծես թե դա Բաքուն և Երևանն է, միգուցե ԵԱԿ-ի որոշակի մասնակցությամբ, բայց որևէ անկապ ինչ-որ անհասկանալի տեղերից սնվող ոչ կառավարական կազմակերպություն չէ սա։ Այս առումով դրական է, ես գտնում եմ, որ ուղիղ երկխոսությունը, անմիջնորդ երկխոսությունը կարևոր է եւ կարող է ինչ-որ մի պահի անսպասելի արդյունքներ տալ դրական իմաստով, ոչ թե բացասական։ Ամեն դեպքում սա հնարավորություն է անմիջնորդ հարաբերակցության եւ սա լավ է։ Այսքան ավելի այս կոնտակտներից սպասել չարժի։ Ի վերջո մարդիկ գնում գալիս են, միմյանց ավելի լավ են ճանաչում, տեսնում են, թե տեղում ինչ իրավիճակ է, բայց բոլոր դեպքերում, քանի դեռ մեր բանակցային դրույթները, բանակցային փիլիսոփայությունը լիարժեք մշակված չէ, այս կոնտակտներից օգուտ քաղելն էլ բարդ կլինի։ Պարոն Մելիքյան, մի քանի օր առաջ կրակոցներ եղան խաղաղ բնակիչների ուղղությամբ, մեկ տարվա ընթացքում այսպիսի բան չէր եղել, վերջին կրակոցները ինչի հետ էր պայմանավորված, նաև հաջորդվում էր արտգործնախարարների հանդիպմանը։ Դժվար է, սա ամեն դեպքում, գիտեք, քանի որ Ադրբեջանը Հայաստանն է դիտարկում որպես իր բանակցային վիզավի, այսինքն գործընկեր, Արցախը չկա, բայց հիմնական, ուրեմն, լարվածությունը սովորաբար եղել է հենց Արցախ-Ադրբեջան գծում, ինչը Արցախը դարձնում էր նաև որոշակի առումով գոնե ռազմական տեսանկյունից սուբյեկտայնություն ունեցող միավոր, Ադրբեջանը պարբերաբար է հատկապես տահուշում այդ գործողություններին դիմում, որպեսզի ցույց տա, որ Հայաստանն է ագրեսոր և խնդիրը Հայաստանի հետ է։ Իսկ տահուշում է դա անում, որտեվ դա երևի միակ մարզն է, երկու մարզով ենք սահմանամերձ բուն Ադրբեջանի, Նախճևանը ես նկատի չունեմ, դա առանձին խնդիր է։ Բայց եղարքուն ինքն է և տահուշը, Գեղարքունիկ այդ առումով տեղանքի տեսանկյունից թերևս հարմար տեղ չէ, իսկ Տահուշը այնտեղ մեր գյուղերը ուղիղ նշանադրության տակ են եւ նման բաներ անելը դժվար չէ։ Պարոն Մելիքյան, եւ իմ վերջին հարցը, ամփոփելով այն ամեն ինչի մասին խոսեցինք, այսօր հայկական կողմը բանակցային գործընթացում ինչ հնարավորություններ ունի։ Անսահմանափակ։ Բայց դրանց օգտվելու ցանկություն ունի, թե ոչ, չեմ կարող ասել։ Եթե ցանկություն ունենա, կարող է օգտվել։ Այո, կարող է։ Կասեք մի քանիսի մասին։ Չէ։ Եղավ, շնորհակալություն ձեզ այդ հարցի համար։